Շատ ականատեսներ գնում հերթական նմանատիպ դեպքի, այն օրը խոսեցին, որ չեն բացառվում, որ շատ են լինելու, առհասարակ ինչ է կատարվելու, ինչ է նշեցնում։ Ուրեմն այսօր երկու տոն է նշվում՝ ոստիկանության օրը եւ հայ կինոյի օրը։ Ու այս երկուսի համադրությամբ ստացվում է, որ հիմա այս իշխանության օրոք կինո արտադրության ամբողջ ծանրությունը ընկել է ոստիկանության եւ իրավապահ մարմինների լրատվական ծառայությունների վրա։ Ստեղծագործական կինո չեն կարող նկարեն, ընկած ասեց մեզ սարքե դերասան, իրանք էլ իրենց համար կինոներ են նկարում։ Ռեժիսորը այդ բանը նկատում եք, որ անտաղանդ է, Փաշինյան, ասենք ինքը հարվածային գործիքներ խփողը, որ էլի ռեժիսոր, դրա նկարած կինոները ինչ պիտի լինի, տենում ենք։ Հիմա տեսեք արդեն որ երրորդ օրն է, Ուժեղ Հայաստան կուսակցության գրասենյակները տեղափոխվել են քննչական կոմիտեներ ու դատարաններ։ Վաղն էլ ժամը 14:30 մենք պիտի լինենք հակակոռուպցիոն դատարանում, որովհետև Սամվել Կարապետյանի դատական նիստի շարունակությունն է։ Ու որ նայում ես, ասենք, այս պահի դրությամբ ինչ տեղեկատվություն կա, ինչի համար են մարդկանց նեղություն տալի, իրավական հիմք ընդդե գոյություն չունի։ Ասենք, օրինակ, ինչն է, չէ, կոռուպցիան ինչ կարա լինի հոդված այս պահին, հա, որևէ ուժի օգտին քվեարկելուն ընտրողին խրախուսել է։ Ուրեմն պաշտոնապես հայտարարում ենք, որ Ուժեղ Հայաստան կուսակցությունը այս պահի դրությամբ կենտրոնական ընտրական հանձնաժողով հայտ չի ներկայացրել։ Այս պահի դրությամբ միակ քաղաքական ուժը, որ կենտրոնական ընտրական հանձնաժողով հայտ է ներկայացրել, քաղաքացիական պայմանագիր կուսակցությունն է։ Եթե որևէ ընտրողի հիմա հնարավոր է կաշառք տալ, խրախուսել ընտրություն անելու համար, այդ պիտի լինի միայն քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը։ Որովհետև եթե ընտրական սուբյեկտ չկա, ո՞նց է հնարավոր այդ ընտրական սուբյեկտի օգտին իրականացնել ընտրողի խրախուսում։ Եթե ասենք թե ենթադրենք, ինչ-որ բան վերցրել է, դա ում ընտրի, եթե այդ ում որ պիտի ընտրի, նա դեռ չկա։ Հասկանում եք, այսինքն սովետի ժամանակ դες մի հատ բան կար, չէ՞, ասում է հնգամյակը 4 տարում։ Այսինքն վրեքները պլան է դրած, բայց այդ պլանը շուտ կատարեն։ Հիմա այս մարդկանց վրա երևի պլան է դրած, որ իրանք պիտի մարդկանց ձերբակալեն, բայց չեն սպասում մայիսի 2-ին կենտրոնական ընտրական հանձնաժողովը կուսակցություններին գրանցի, նոր սկսեն ձերբակալել։ Առաջ են ընկել, ասենք մտածում են կարող է այն վաղ պիտի անեն, հիմա չեն հասցնի։ Դա համար ասենք գրասենյակների բաշխումն արեն, ասեմ Վայքը մինչև էս ինչ օրը կբռնենք, Արտաշատը էս ինչ օրը կբռնենք, մինչև որ գանք հասնենք էս մի երևի գրաֆիկ ունեն էլի, երբ պիտի ձե, բայց պարզ է չէ, որ սա ակնհայտ քաղաքական հետապնդումներ, ասତେ իրավական բաղադրիչ գոյություն չունի։ Այսինքն փորձում են խոչընդոտել, որ Ուժեղ Հայաստանը ամեն դեպքում չկարողանա մասնակցել ընտրություններին։ Ես չգիտեմ իրանց վերջնական նպատակն ինչ է, բայց այն պահի դրությամբ, այս պահի դրությամբ այն գործողությունները, որ անում են, սա քաղաքական հետապնդում է, խոչընդոտել կուսակցության գրասենյակների ամենօրյա բնականոն գործունեությունը։ Գիտեք ինչ, ասենք, ստե տրամաբանություն չկա, էլի, որ Ուժեղ Հայաստան կուսակցությունը մոտիվացված լինի ընտրողներին որևէ այլ կերպ շահագրգռելու, քան պարզ քարոզչական միջոցներ։ Որովհետև մենք ընդամենը այս պահի դրությամբ 5 քարոզչական թեզ ունենք տնտեսական զարգացման, 6 քարոզչական թեզ անվտանգության, արդեն ժողովուրդը առավոտից իրիկուն խոսում է միայն Սամվել Կարապետյանի մասին, արդեն պատրաստ են աջակցել։ Հիմա դու տանես մարդուն, չգիտեմ, էլի, ինչ-որ նյութապես շահագրգռես, որ ինքը քեզ իշխանություն տա, որ դու իրան փորձանքից ազատես, աշխատատեղ ստեղծես, ինքը դա ապրի։ Այդպես բան ո՞նց կարա լինի, ասենք, այդպես դրա անհրաժեշտությունը չկա, հասկանում եք։ Տեսեք, Փաշինյանը անընդհատ ասում է, որ եթե ինքը չընտրվի, պատերազմ է լինելու։ Հնարավոր է սա լինի այնպիսի քայլեր, որ հեռացնեն Կարապետյանի աջակիցներին, թիմակիցներին, որպեսզի նա փորձի հավելյալ ձայներ, այսպես ասած, գողանալ եւ իր ասածը փորձի իրականություն դարձնել։ Ձեր հարցադրումը ունի իմ կարծիքով հետեւյալ. անկախ գործողություններից իրենք պատրաստ չեն հավասար պայմաններով քաղաքական մրցակցության։ Բայց երեկ պնդում էին, որ պատրաստ են իրար։ Ասենք, բա ո՞նց է արտահայտվում։ Մի օրվա մեջ ենթադրենք օրենք են փոխում, այն բանից հետո, երբ որ մեր դաշինքը կոչվում է Ուժեղ Հայաստան Սամվել Կարապետյանի հետ դաշինք։ Այդ դաշինքը ստեղծելուց հետո օրենք են ընդունում, միայն որպեսզի արգելեն մարդու անվանման գործածումը, պարզ է, չէ՞, ասենք օրինակ, այս ընթացքում խո Վահագ Ալեքսանյան դաշինք չի ստեղծվելու։ Ասենք, որ նորմալ մարդը կետ հատ դաշինք ստեղծի, անունը դնի Ալեն Սիմոնյան դաշինք։ Չտես բան չի կա, մի հոգի ձեն չի տա, չէ՞, մենակ ասենք, բայց որ մարդու անունն են դնում դաշինքի վրա, ով որ ունի անառարկելի հեղինակություն, ով որ իր անունով արդեն վստահություն է վայելում հասել։ Ասում են, հա, եթե վստահություն է վայելում, ուրեմն մենք պիտի զրկենք այդ մարդու անունը հնչելու։ Հիմա դա հավասար մրցակցության հետ կապ ունի։ Իհարկե չունի։ Հիմա մնացած գործողություն, տեսեք, ասեք, իրավապահ համակարգը 1000 հանցագործություն կա, չէ՞, այս երկրում օրական բան ծանրաբեռնել են այս իրավապահ մարմիններին գոյություն չունեցող։ Հիմա պատկերացրեք, 14 մարդ են բերել, այնտեղ 14 քննիչ գոնե, 6, ասենք 6 քննիչ աշխատում է, բայց քննիչը այդ ընթացքում փող ստացող, աշխատավարձ ստացող կարար օգտակար գործ աներ, չէ՞, կարար իսկականից հանցանք բացահայտեր, չէ՞։ Մարդ էր, չէ՞, ասենք հակակոռուպցիոն մարմինը կարող է թմեին հիմա ասենք թե քննիչը մնար, այդար Եվրոասֆալտ, մի հատ նայեր, տենար այդ Եվրոասֆալտը ոնց է ստեղծվել, ով է դառել տնօրեն, այդ երկու կնիկը Արագածոտնի մարզում ոնց որոշեցին, որ իրանց նոր ստեղծած ընկերության տնօրենը պիտի լինի Կարլեն Սիմոնյանը։ Կարող է այդ թմեին իսկականից բաներ էին բացահայտում։ Բայց այդ տեղեկություններն է կա, չէ՞։ Բայց հիմա այդքան խոսացին, ասին Հայկ Կոնջորյանը տունը առե, որ այդ տունը շուկայական գնից ցածր է, հետո պարզվեց, որ դրա աղբերը ավագանու անդամ է, այդ ավագանին այդ հողահատկացումներ բանը Կոնջորյանն էր, չէ՞, այդ կարծեմ։ Թե ով է, դրանցից մեկն էր, ախ դրանցից, հա, այդ այն որ շուկայական գնից ցածր տուն էր առել, որ Կոնջորյանն էր, թե հա։ Հիմա բայց ասենք թե ակնհայտ կոռուպցիոն ռիսկեր կա, չէ՞, բա հակակոռուպցիոն կոմիտեն փոխարեն այդ իրական ռեալ կոռուպցիոն հետքերը դրա վրա նստի, տենա այդ ինչա, մի հատ ասենք այդան Իմ Քայլը հիմնադրամ, տենան այդ ոնց էլա որ նոր ստեղծված հիմնադրամը միլիոնավոր դրամների, դոլարների հանգանակություններ ունեցավ անանուն աղբյուրներից։ Բա իրական կոռուպցիոն ռիսկերը թողած գնացենք ելեն ասենք Արտաշատից մեր աղջիկերքին ասենք բերել, ինչ պիտի անեն աղջիկը, ինչ գործ ունի նա հանցանքի հետ, ինչ կապ ունի։ Ի դեպ Աննա Հակոբյանն էլ հեռանալուց երբ այդպես տեղադրել էր, նշել էր, որ չի բացառում, որ հակակոռուպցիոնում կհրավիրեն, հա, իրեն, բայց Բա որ, բայց էս կակրած, ասենք, տես իրականի այդ Իմ Քայլը հիմնադրամը հիմնադրման օրվանից կոռուպցիոն ռիսկերի մեջ թաղված է, չէ՞, դրա եկամուտները, դրա ծախսերը ինչի վրա են փող ծախսել։ Աննա Հակոբյանը գնացել է Քաթարում արաբական ձիերի փառատոն։ Ասենք, մա չեն ասում հանրային միջոցներից հավաքած փողա, ոչ արաբես, ոչ ձիես, են չես գնացել դու այդ փառատոնին։ Բա թող հələ բացահայտեն։ Իսկ ձեր կարծիքով ինչու են հենց կանանց թիրախավորում։ Դե ընդհանրապես ասենք, չնայած Իսկ ձեր կարծիքով ինչու են հենց կանանց թիրախավորում։ Դե ընդհանրապես ասենք, չնայած այն բանի, որ մենք հավասարությունը բանը գնահատում ենք, ամեն դեպքում կնոջ նրբությունը, բնությունից եկող բանը միշտ հանրության հոգածության, ուշադրության պարզ է, չէ՞ որ կինը իրավապահ մարմնում կարող է շատ ավելի խեղճ զգա, շատ ավելի իրանից հեշտ լինի ինչ-որ բան կորզելը, բանելը, քան ենթադրենք որոշակի փորձառություն ունեցող տղամարդուց։ Ինձ թվում է, այս թիրախավորման իմաստը հենց այդ անազնիվ մտադրության իրագործումն է։ Նաև կարծիքներ են հնչում, որ այս գործընթացը արվում է համար, որպեսզի չգրանցի, հա, կուսակցությունը։ Չէ, ախ ոնց պիտի չգրանցի, դա իրանք գիտեք ինչ, իրանք բոլոր հնարավոր իրավախախտումները անում են ու իրանց համար պետք չի իրավական հիմքը կա թե չկա։ Իրանք ամեն ճանապարհի գնում են, իրանք հիմար չեն էլի, վերջո իրանց, եթե նույնիսկ հիմար են, խելոք մարդիկ պետական ոլորտներից իրանց ամեն օրվա տեղեկությունները տալիս են, ասում են լավ չի քո վիճակը։ Օր օրի քո հեղինակությունը ընկնում է, օր օրի այդ մարդու հեղինակությունը ավելանում է։ Սենց դու որ հավասար գնացիր ընտրությունների, պարտվում ես, ուղղակի 50% այդ մարդիկ ձայն են հավաքելու։ Հիմա իրանք էլ հաշվետվություն է, չէ, Ալիևին ինչ ասել, ասենք, ասի բանը, մեր ժողովուրդը ինձ չընտրեց, ես էլ չեմ ընտրվել, էլ չեմ կարա, հա, Սյունիք կտամ քեզ, էլի այդպես կնստի կլսի այդ պատմությունները։ Պարզա որ դրա համար հիմա ինքը ամեն գնով փորձելու է գնա, բայց այդ իրա ճղճիմ քայլերն են եւ դրա դիմաց կա ժողովրդի իրական ուժը։ Վերջ այդ իշխանությունը Նիկոլ Փաշինյանին չի պատկանում, որ ինքը մեկին փոխանցի կամ չփոխա։ Այդ իշխանության տերը ժողովուրդն է։ Հիմա այսօր այդ օրինակը բերել եմ, եթե դու գետի դիմաց պատնեշ ես դնում, 2 ժամ կարող է այդ գետի հունը խափանվի, մինչեւ որ այդ պատնեշին հավասար ջուրը կլցվի, ինքը իր ճանապարհով կգնա, արդյունքում է կլինի մի հատ ամբարված հսկա ջրամբար։ Հիմա ինքը Սամվել Կարապետյանի դեմ որ այդ պատնեշը դնում է, մարդիկ ավելի են համախմբում, կարող է մի պահ ասենք թե այսօր մի քիչ խափանվի աշխատանքները, վաղը ինչ ալնելու։ Մյուս օր ինչ ալնելու։ Մի հատ հսկա մարդկային բազմություն է ձևավորվելու ուժով, որովհետեւ ոչ մեկս պատրաստ չենք, համաձայն չենք, որ մեր հետ այտենց վարվեն։ Պարոն Ղազարյան, բայց առհասարակ Փաշինյանի այդ հայտարարություններին, որ եթե ինքը չանցնի, պատերազմ կլինի, ինչի մասին են դա խոսում, ինչու է Փաշինյանը նման հայտարարությունները վերջերս հանդես գալիս։ Ավելին ասում է պատերազմի եռագլուխ կուսակցություն։ Հետո ամսաթվերը ասում, պատերազմը երբ պիտի լինի, այդ ամսաթվեր բռնում է Ալիևի ասածների հետ, չէ, որ նա ասում է, մենք հիմա Հայաստանի տարածքը ճանաչում ենք, բայց չի նշանակում, որ 6 ամիս հետո էլ կճանաչենք, այդ 6 ամիսը գալի հիմա սեպտեմբեր։ Ասենց տրամաբանական կապեր էլ կա։ Պատերազմը ինքը, պատերազմական գործողությունը ինքը հանցագործություն է։ Այսինքն հանցանքով մարդու ահաբեկելը, դա ահաբեկչություն է, առավել ևս ընտրողի։ Այդ դա օրինակ ընտրողի կամքի վրա ազդելու հստակ ձև է։ Չէ, դու մարդուն սպառնում ես, հանցանք, օրինակ ոնց որ այդ նույն բանը ասես, եթե դու ինձ չընտրես, ես քո հարազատին կսպանեմ։ Այդ նույն բանն է։ Հիմա ինքը ասում է, ես ձեր հարազատներին, ձեր օրինակ Սամվել Կարապետյանն ասում է, երբ որ ես եկա իշխանության, առաջի կառավարության նիստում բոլոր զինվորներին աշխատավարձ եմ տալու։ Այն ասում է, եթե չեղավ, ես ձեր զինվորները սպանելու եմ, որովհետև պատերազմի հետ ցլելուց ինչ է ալնում, զինվորները զոհվում են, չէ՞, իր պաշտոնավարման շրջանում եղել է պատերազմ, եղել են հազարավոր զոհ։ Հիմա ասում է, տեսաք, չէ՞, որ ես պատերազմ բերեցի, ձեր երեխեքին սպանեցի։ Տեսեք, մի հատ է կլինի։ Այսինքն դրանով շանտաժով սպառնում է մարդկանց, դա ապօրինության մի ուրիշ դրսևորում է։ Մենակ այդ արդեն բավարար է, որ դրան ասեն, դու քո պատերազմները վերցու, ռադետ քաշի գնա, մենք տենանք մեր երկրում ոնց ենք ապրում։ Պարոն Ղազարյան, վերջին շրջանում ոչ միայն Ուժեղ Հայաստան կուսակցության հետ կապված, այլ նաև օրինակ Դավիթ Մինասյանի գործով մարդիկ հաճախ դուրս են գալիս փողոց արդարության այնտեղ հասնելու համար, այնինչ արդարությունը պետք է համապատասխան կառույցներում կայացվել լիներ։ Ինչու այդպես դասավորվել։ Դե հիմա ասենք թե օրինակ հակակոռուպցիոն կոմիտեի ղեկավարը ինչ ա եղել, SMS-ը ստացել, գնացել է, չէ՞։ Դրանից հետո նշանակվել է հակակոռուպցիոն կոմիտեի ղեկավար, որը թվում է նստում է կառավարության նիստի։ Վարչապետը մտնում է նիստի, ինքը հələ կանգնում է։ Ասում հարց էլ ասեք, դու այդ նիստին ինչ ես հետում։ Ինչ հարց ուներ, կա ոչ կառավարության անդամ է, ամեն մի կառավարման մարմին իրեն հիմա ազգային ժողովի նիստ ասկի հակակոռուպցիոն կոմիտեի ղեկավար չի հետում նստում ազգային ժողովի, բայց կառավարության նիստին ինչ ես հետում նստում, չէ՞։ Ինչ ես ելում կանգնում, եթե նա, ինչ ես նախ դու ընդ է, այդ բա որ ասում ես իրավապահ մարմին, այդ իրավապահ մարմինի այդ արժեքը որակը ստանում է իր անկախ գործունեության իմաստով։ Եթե նա ձեզ բոլորիդ ղեկավարում է, էլ դեպքում ստացվում է ելնել ոնց ես դու անկախ իրավապահ, դու իրա բանը կատարող ես, իսկ օրենքն էլ ասում է իրավապահ մարմինների գործունեության ցանկացած միջամտություն հանցանք է։ Հիմա մենք ասենք գործ ունենք այս հանցանքի շղթայի հետ, ասում ենք քանի որ իրավապահ իր ֆունկցիան չի կատարում, մենք որպես քաղաքացի գալի կանգնում ենք, ասում ենք ըմբոստ ենք։ Ասենք հիմա մենք վաղն չենք երթում դատարան։ Պարզ է, չէ՞, իմ ներկայությունը դատանի բակում, դատանի կամքի որոշման վրա չի ազդելու, չի ազդելու, չի կարազդել, ես այդպես մտադրություն չունեմ գնա։ Ես ուղղակի գնում եմ, կանգնեմ, ասեմ, ախպեր, այս երկրում անմեղ մարդն չի է դատարանում։ Ինձ էլ են չէ տանում, ես էլ եմ անմեղ մարդ, ինձ էլ են տարել։ Քրեական ամսի 22-ն էլ իմ դատն է։ Ինչ գո, ասենք անմեղ մարդն չի պիտի դատվի այս երկրում։ Հանցագործները վխտա, հանցագործները մեզ իշխեն, անմեղ մարդիկ դատվեն, բամբոստ ենք, բա մենք երկրում պիտի օրինավոր մարդիկ խրախուսվեն, հարգանքի արժանան, պատվի արժանան, հանցագործները պիտի դատվեն։ Քրքորյանը ազգային հերոս է, որտեղ վաստակել է։ Սամվել Կարապետյանը հայրենիքի մատուցած ծառայությունների համար առաջին աստիճանի շքանշանի ասպետ է։ Հենց նենց է ստացել ինքը։ Բայց այս մարդը պիտի հասարակության մեջ մենակ հարգանքի, գնահատանքի, մեծարանքի արժանանա, այլ ոչ թե հանիրավի իրավական հետապնդում։ Եվ ես որպես քաղաքացի ըմբոստ եմ դրա։ Հիմա ասենք թե Քրքորյանը ողջ էր, տանեին դատեն, ես պիտի կանգնեի դատանի բակ։ Ասեմ մեր ժողովրդի հերոսական զավակն է, ոնց եք տանում դատեք այդ մարդուն։ Պարոն, այն ձեր Արտաշատի գրասենյակում, գրասենյակներում ինչ վիճակ է, գործում են, փակ են։ Անկեղծ ասած, ես տեղյակ չեմ, երևի պիտի մեր կուսակցության ներկայացուցիչին հարցնենք։ Եթե դեռ նախընտրական շրջանը չի սկսվել եւ այսպիսի իրավիճակ է, քարոզարշավը ոնց է անցնելու, ինչ իրավիճակ ենք ունենալու, դուք ոնց եք պատկերացնում։ Դե ակնհայտ է, որ իրանք այդ ձև շարունակելու են, լրիվ տրամաբանական է ձեր հարցը, որի մեջ նաև անհանգստություն եմ տեսնում, որ այո, սրանք գնալու են, փորձելու են գնան ամենաբան միջոցների, որովհետև նորից եմ ասում, բան չկա, գրանցված ընտրական սուբյեկտը չկա, գնացել են ասում են դու այդ ընտրական սուբյեկտի կաշառք ես տվել, որ իրանք դրան օգտին քվեարկեն, երբ որ այդ կուսակցությունը հայտ չի տվել կենտրոնական ընտրական, ոնց պիտի դրա օգտին քվեարկեն։ Դե պարզ է, չէ, որ եթե քաղաքական քարոզարշավը լինի, ինչեր են փորձելու անել։ Հետապնդում կամ ասենք հանում են ձայնագրություններ են հրապ, ասենք մարդու գաղտնալսելը օրենքով արգելված է։ Չէ, դա մեր անձնական իրավունքի պաշտպանության սահմանադրական երաշխիք կա։ Եթե օրինական են գաղտնալսել, նշանակում է գնացել են, դատանից թույլտվություն են վերցրել, որ Ուժեղ Հայաստան կուսակցության Արտաշատի գրասենյակի աշխատողներին գաղտնալսեն, այսինքն հիմնավոր կասկած ունենաս, չէ՞։ Բան չես, դեպքում հիմնավորի, քննիչ, ինչ ես գնացել կոնկրետ կուսակցություն թիրը, դու ասենք նույն միաժամանակ բոլոր Հայաստանի կուսակցությունների գրասենյակի աշխատողներին գաղտնալսելու միջնորդություն տարել ես դատարան։ Եթե չես տարել, ինչ ես հասցեական գնում ստե։ Պիտի, գիտեք ինչ, քննիչը, ոստիկանը, դրանք կարևոր մարդիկ են մեր երկրի ներքին անվտանգություն, հասարակական կարգ, բայց իրանք հանրային ծառայող են, իրանք իրանց ամեն գործողության քայլի համար պիտի պատասխան տան, հաշվետու պիտի լինեն։ Օրենքը իրանց իրավասություն է տվել, որ իրանք հանցանք բացահայտեն, ոչ թե անմեղ մարդու տան սարքեն հանցագործ։ Ղազարյան, այդ ձայնագրության մեջ ենթադրաբար հեռուստացույց տալու մասին էր խոսվում, այնտեղ ասում էր, որ սուս մնա, ըստ ձեզ ինչի մասին է սա։ Ախ, ձայնագրությունը նորից եմ ասում, աղճատվածքի, չգիտես ինչի մասին է խոսքը, մի կտոր վերցնում են, բանը, Բագրատ Սրբազանը այսօր իրանց դատն էլ է։ Իրա ձայնագրություններն էլ ենք, չէ՞ լսել։ Ասում է բանը, ինքը ահաբեկչական գործողություն է պլանավորել, որովհետև ձայնագրության մեջ ասում է, որ ինքը ուզել է շվեյցարական մոդելի պետություն կառուցել։ Բագրատ Սրբազանը լսում ես, ասում է, մենք պիտի կառուցենք շվեյցարական մոդելի պետություն։ Պարզում է, շվեյցարական մոդելի պետություն կառուցելը ահաբեկչություն է։ Հիմա ցանկացած կենցաղային խոսակցություն, ցանկացած մարդու որ լսես, ինչ ասես, մարդիկ կարան իրար հետ խոսան, չէ՞։ Բայց դա ընտրական գործընթացի հետ կապելը պիտի ապացույց ունենաս։ Նորից եմ ասում, ընտրական գործընթացի սուբյեկտ չկա, դու ոնց կարաս։ Հիմա մեկը կարա մեկին մի բան նվիրի, մեկը կարա մեկից մի բան առնի, մեկի մի ծախի։ Աները նա ասել է, փեսային քյաբաբ կտամ, փեսան ասել է, չգիտեմ, աներոջ քյաբաբ կտամ։ Սաղս էլ մեր տուն հաց ենք ուտում, մեր տանը։ Հիմա ասենք թե կինս որ ասի, որ գաս տուն, ես քո համար ինչ սարքեմ ուտելու, ես էլ ասեմ, ասի, այդ ուրեմն դրան հենց այնց աս չտվեց, այդ 100% ուզել է նրա կամքի վրա ազդի, որ նա էդա ուժեղ Հայաստանին ընտրի։ Կգաս բանը տանը դատի, կլի այդպես բան։ Այս գործով արդեն հրապարակվել է ձայնագրություն։ Ինչ են հրապարակ։ Մի հատ էլ կիսատ բռնատ մի բան պիտի լինի, էլի, հերթական անգամ։